Նախ շատ հարգանքով իրոք, պարոն Մինասյան, բայց մի փորձեք ասեք, եթե վաղը այդ հարցը չի լուծվում, կառավարությունը պատասխանատու չի։ Կառավարությունը պատասխանատու ա եւ պատասխանատու եղել ա։ Իսկ նայեն, որ նշում եք, որ կառավարությունը ծակներ չունի եւ այդ պարտքը գախնիկ չի 20 միլիոն դոլարի մասին ա, չէ՞ խոսք ընդհանուր պարտքերով, միգուցե ավելի քիչ, կուզենամ դուք ճշգրտում առաջ հաստագեցնեք։ Հարկեր չվճարելու մասին, իհարկե, եթե չհամատորեն չի արվել դա, պարզա, որ կառավարություն լծակ չունի։ Սա շատ ակնհայտ այն դեպքերից է, որտեղ ուղղակիորեն մի հատ ֆինանսական պիրամիդա է առաջացել, հարկեր չտալու, վարկ վերցնելու, մեղմ ասած, պարտքատեր կա, որը հստակ առաջացել է այդ պարտքերը հասկանալով հանդերձ։ Իդեմս բաժնետերի, առանց անունների, առանց ինչ-որ բանի։ Եվ անկախ ամեն ինչից, որից է մեկը դեմ չի, եւ ավելին բոլորս գտնում ենք, որ չի կարելի, որ այս գործարանը մասնատվի, ոնց որ բաժնետերից մեկներ գրել, որ կմասնատեն, կվաճառենք ու պարտքերը կտանք, չեն կարա, որտեղ այդ մասնատած վիճակում պարտքերը չի պատի, բոլորս գիտենք։ Խոսքը վերաբերում է, որ այստեղ պատասխանատվության ենթարկված մարդ չկա։ Եթե ասում եք կառավարություն լծակներ չունի, կառավարությունը հիմա պարտքը իր վրա վերցնում, բառից բունի իմաստով։ Պարտքը ջրելը ժողովրդի լեզվով եմ ասում։ Դա պարտքը վերցնելու ձև է։ Դա պարտքի պատասխանատվությունից մյուս կողմին ազատելու ձև է։ Դուք էլ եք դա լավ պատկերացնում, ես էլ։ Եվ պատճառը դա է, որ առաջին անգամ քվեարկության ժամանակ ես մեկը ձեռնպա եմ քվեարկել, հենց ձեր ասած հանգամանքները հաշվի առնելով։ Բայց բերեք ընդունեք նաև և մեզ ցույց տվեք, թե ինչ միջոցներ ա ձեռնարկում կառավարությունը, որպեսզի ռեալ պարտքատերը պարտքից խուսափելու հնարավորություն չունենա։ Այսինքն արհեստականորեն գործում են մի պարզ դեպքի հետ, լուրջ գործարան, գիգանտ գործարան, որ Հայաստանին այդքան պետք ա, որ նույնիսկ մոնոպոլ վիճակ չստեղծվի։ Այդ ցեմենտի գործարանը բարձվում ա մինչև ականջները, ու հետո հայտարարում, որ ինքը ի վիճակի չի աշխատի։ Դրա մասին ա խոսքը, այդ պարտքերը հիմնականում չի առաջացել։ Նույն ՎՏԲ բանկը ստեայով մասնակից ա այս իրավիճակը ստեղծելուն, որտեղ բոլորը գիտեն, ովքեր տնտեսությունից դաժե ամենափոքրագույն գիտելիքներն ունեն, որ մեծ պարտքերի դեպքում վարկ հենց այդպես չի տրվում։ Այստեղ եռակով, քառակով, փոխհամաձայնությունների արդյունքում առաջացած այս ճահիճային վիճակը։ Եվ լավ կլիներ, որ ձեր այդ դրական միտումների հետ միասին նաև այս լուծումները ցույց տայիք, պարոն Մինասյան, թե ինչ անելու կառավարությունը։ Իհարկե դա ձեր խնդիրը չի, բայց կառավարության խնդիրն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կոկոբելյան, տվյալ դեպքում ես կառավարությունն եմ ներկայացնում և բնականաբար ձեր կողմից բարձրացված հարցերը վերաբերում են ուղղակիորեն նաև ինձ։ Ես էլ հարգանքով ձեր անձի հանդեպ ափսոսում եմ, որ լինելով նաև տնտեսությունից քաջատերյակ մարդ, ազատական արժեքների դավանող, հիմա ներկայացնում եք մի բան, որ իրականություն չէ։ Դուք ասում եք բաժնետերը, որը որ ընկերության գործունեության համար կայացրել է որոշումներ, և ընկերությունը անգամ երբ որ հայտնվում է մի վիճակում, երբ որ չի կարողանում վերցրած վարկերը տալ, կառավարությանը ասում եք, որ պատասխանատվության ենթարկի այդ բաժնետիրոջը։ Ես, եթե դուք ինձ վկայակոչեք որևէ օրենքի դրույթ, որ այդ իրավունքը տալիս է կառավարությանը, ես կարող եմ այստեղից ներողություն խնդրել և ձեր ասած գործողությունը շարունակել։ Հիմա ինչ վերաբերում է ձեր կողմից նշված պիրամիդաների սխեմաներին, եթե անգամ պիրամիդաներ կան, վստահաբար դա այս նախաձեռնության հետ կապ չունի։ Ցավը որն է, երբ որ այս դրական նախաձեռնությունը գալիս է փոխանակ այս դրականի մասին խոսելու, հանկարծ շեղում են, տանում են այլ ընթացք, և անգամ առանձին դեպքերում իրականությանը չհամապատասխանող կամ այս նախաձեռնության հետ կապ չունեցող ինչ-որ մի երևույթի մասին փորձում են ներկայացնել, թե մտահոգ են, որովհետև այսանով իբր այդ երևույթն է փակվում։ Չկա այդպիսի բան, չկա, հավատացեք, չկա։ Ինչ վերաբերում է կառավարության պատասխանատվության, ես ասեցի, որ կառավարությունը այս նախաձեռնության շրջանակներում ընդամենը հնարավորություն է ստեղծում, բայց վաղ եթե ձեռնարկությունը հայտնվի այլ վիճակում, որևէ ձևով կառավարությունը պատասխանատվություն չի կարող կրել, որովհետև կառավարությունը բաժնետերը չէ, կառավարությունը չի կարող բաժնետիրոջ փոխարեն որոշումներ կայացնել, բայց կառավարությունը այսօր ընդառաջ է գնում
բաժնետիրոջ եւ կառավարող կազմակերպության առաջարկին, որเปզի այն գումարները, որոնք առաջացել են տուժերից, այլ ոչ թե հիմնական հարկային գումարի։ Սա սկզբունքային հարց, ես խնդրում եմ, դուք էլ ձեր խոսքերում ասեք, որ կառավարությունը չի առաջարկում ազատել հարկային պարտավորություններից։ Կառավարությունը ընդամենը առաջարկում է ազատել այդ հարկային պարտավորությունները ժամանակին չկատարելու տուժերից։ Եվ դուք որպես քաջածանոթ մարդ տնտեսությանը առաջինը ինքներդ եք պիտի խթանեիք այդ բանը, այդ քաղաքականությունը, ասեիք, լավ բան է, բերեք մյուս ոլորտներում էլ դա անենք։ Ես հիմա տեսնում եմ ուղիղ հակառակ արձագանքը։ Լավ, եթե սա քաղաքական ուղղվածության արձագանք եք ուզում անեք, ուրիշ հարցի վրա խնդրեմ անենք, կամ այլ մարդկանց, եթե վերաբերում են, անենք, բայց վերցնել այս դրական նախաձեռնությունն ու հասարակության մեջ տրամադրություն ստեղծել, որ տեսեք, կառավարությունը ուզում է ենթադրյալ հանցագործին ազատել պատասխանատվությունից, սիսեր ասո, ճիշտ չէ, ազնիվ չի այդ մոտեցումը, առնվազն ազնիվ չի։ Ավելին ասեմ ձեզ, այս պայդրությամբ իմ մոտ կա նաև մայիսի 1-ի դրությամբ ընկերության պարտավորությունների ընդհանուր մեծությունը։ Այս պահին ընկերության, այսինքն մայիսի 1-ի դրությամբ ընկերության ընդհանուր պարտավորությունները 966 միլիոն դրամի է, որից 401 միլիոն 199 հազարը կազմում է մայր գումարը, 565 միլիոն 118 հազարը տուժերից են։ Ընդ որում, քանի որ փետրվարի 1-ով է ազատվում այս տուժերից, դուք տեսաք 504 միլիոն 923 հազարն է, այսինքն նույնիսկ ամբողջ տուժերից չի ազատվում։ Եվ շարունակելու է հաշվարկվել տուժերը, եթե ընկերությունը չկատարի իր պարտավորությունները հարկերի մասով։ Հիմա այս կանից հետո ինչի է նորից այս թեման այսպես քաղաքական թիվ 1 թեման դառնում, ես արդեն ուղղակի չեմ հասկանում, նաև ձեզ, նաև իրեն գործընկերներին, ովքեր իրականությունը թողած փորձում են դեզի մեջ ասեղ ման գալ։ Շնորհակալ եմ։ Արձագանքի համար Խաչատուր Քոքովելյան։ Նախ պարոն Մինասյան, կարծում եմ ազնվության մասին, որ խոսում եք, ինձ հետ կապված չէր, հակառակ դեպքում շատ կոշտ արձագանք կտայի, բայց այդ բերնիկոն դնենք լիրիկական կողմերը, ոչ ոք չի ասում, որ կառավարության նախաձեռնությունը վատ նախաձեռնություն է։ Ասում ենք, որ ուղղակի կառավարությունը այս նախաձեռնության մասամբ նաև պարտք է ջրում, դրա համար եմ հասկանում, մի վարկյան, ոչ ոք չի ասում, որ դուք իրավունք ունեք, կանչեք բաժնատիրոջը ու դատապետեք, խոսքը վերաբերում է իրավական պրոցեսներին, ան, առնվազն չարամտորեն հարկերը չվճարելու դեպք, որ ասում եք մատնանշեք, մատնանշում եմ, բն, գիտակցաբար բարձել հիմնարկը, գն, տուժն էլ է վերջապես հարկ, հատկապես մենք այսօրի լուրջ պրոբլեմներ ունենք, եթե տուժը զիջում ենք, պետք է իմանանք ինչի համար ենք զիջում և ում ենք զիջում, երրորդը և չորրորդը դն ասեմ, առնվազն դուք արդեն պետք փորձած լինեիք, գնորդ գտնեիք այս կազմակերպության, որ ես խնդրի։ Պարոն Քոքովելյան, ա, ուրեմն կառավարությունը գնորդ գտնող չէ, կառավարությունը պայմաններ է ստեղծում, որպեսզի գնորդները հայտնվեն։ Այս ընկերության բաժնետոմսերի վաճառքի մասով հիմնական բաժնետերը, որը բանկ է հանդիսանում, նա օրենքի շրջանակներում փորձել է դա իրականացնել և շարունակելու է դա անել, քանի դեռ արդյունավետ կառավարիչ սեփականատեր չի հայտնվել։ Բ. չարամիտ որևէ ձևով հարկեր թաքցնելու փաստ, եթե ունեք դուք, դրա վերաբերյալ կա համապատասխան իրավապահ մարմին, կառավարությունը այս պահին չի կարող գնահատել հարկերը վճարել չկարողանալը որպես չարամիտ խուսափում, սա իրավական հստակ կանոն է։ Պարոն նախարար, Ա. ինչում 30 րոպե, Բ. շարունակեք ընդմիջումից հետո, Գ. շարունակեք այդ ոճով։